Սասնա Ծռեր։ Բ հատոր։ Առաջին մաս։ Խմբագրեց ակադեմիկոս Մանուկ Աբեղյան։ Աշխատակցությամբ պրոֆեսոր Կարապետ Մելիք Օհանջանյանի։ Ե պատում։ Սասնա տուն։ Պատմեց Սասունցի Թամո Դավթյանը։ Գրի առավ 1932 թվականին Կարապետ Մելիք Օհանջանյանը։ Մուշեղի վեպը։ Մուշեղ Թորոսի դղեն էր, Թորոս Դավթի աներն էր, Գոհար խանըմ աղբերն էր, Գոհար խանըմ Դավթի պապ Մեհերի գնիկն էր։ Բարսիկ զարգուծս հայիր։ Ըս հայիր ճարտ ու պուրտ արից, պերից, կոխից, չարբու հրխնուսնիր։ Խաբար եկավ արտոնած սար, ըր 40 օր արիվ չառնվեր են։ Մուշեղ Սասնու պերտ գեղնի, արտոնած ռեսլը հեռու գեղնի։ Ատ ռեսի խսուրնին շատ են։ Մուշեղ խաբար գճամփը մդրես։ Ինչ գասիս, Բարսիկ եկավ հարսուլուխ, ինչ երկու խազանը ասքար ենեք, ես լը գգանչիմ զմշխան։ Հասան իրար դուրան տիխըմ, ժաշ գասին։ Երկու ասքար ատ տիխած լախած էլավ, զանուն տրեցին ժաժան։ Էգան, էգան, հասան Խասկեղ։ Հարան մկրակում, քրդակում, պռնեցին ըզ մկրակում, քրդակում, Մուշեղ ասից ռեսին՝ ռես, մկիմալ ենինք, Բարսիկ լցվավ սուլուխ, Բարսիկ լցվավ մկրակում, քրդակում, էլան գդրցին ճրի առաջ, էլան ըս Խասկեղու, ըս մկրակումու, նախիր թողեցին, հար մեկ դավրի գոտշին մումըմ տրեցին, գբցին։ Իրնգուն մթան զերկու կեղի նախիր շիտգեցին։ Քրգակումու ծուրն ու դվնգաչոլ տաշտի մեջ, թաբուրը մասքար հատ նախրին դրեցին։ Մնացած ասկար էդվից գնաց, ըս Բարսից էդի վառան։ Բարսիկ մեզած ըր մշու տաշտ էլավ լուս, Բարսիկ հանչի լուս ըս գրի վարից վր դավրին։ Լուսուն էդի վնցնող ասկար գրվավ, Բարսիկ գոդրվավ, փախավ հանչի կուրաու։ Մուշեղի զուրկն ու արտոնած ռեսին դվեցին էդիվ Բարսից հանչի ցխաու։ Աստիղ Բարսից ասկար ցխաց, անուն մնաց հարի մգա ցխաու։ Մգա Բարսիկ լը սայու հաց չուդը ընավուրց պուն։ Մուշեղ լը Սասուն չգնաց, գնաց նստավ Մուշ։ Մուշեղի անունով եղավ Մուշ։ Տապեյ ծուրիքով սարի վերեն Մուշեղի պերտ գը հարի մգալը։